1912 թվականին Ստոկհոլմում անցկացված Օլիմպիական խաղերին առաջին անգամ մասնակցող Օսմանյան կայսրությունը ներկայացնում էին երկու հայ մարզիկներ։ Նման պատիվ վերապահվել էր Վահրամ Փափազյանին և Մկրտիչ Մկրյանին։ Մարզադաշտում, որտեղ անցկացվում էին խաղերը, բացակայում էր Օսմանյան կայսրության դրոշը։ Հայ մարզիկները պահանջեցին, որ դրոշը կախվի, այլապես չեն մասնակցի խաղերին։ Հայ մարզիկների շնորհիվ այդ թուրքական դրոշը հայտնվեց ստադիոնում, որը այնքան էլ չուրախացրեց Օսմանյան Թուրքիայի սպորտի պատասխանատուներին։ Վերադառնալով Սելիմ Սրետարջանը հայ մարզիկներին չդիտեց որպես Օսմանյան կայսրությունը ներկայացնող, քանի որ թուրք չէին, այ հայ են, եւ դրան շատ ցնցող պատասխան տվեց հենց Շավաշ Քրիսյանը, նշելով, որ երբ որ կոտորածներ եք իրականացում, հիշում եք, որ մենք հայ ենք, բայց երբ որ մենք ուզում ենք ներկայացնել կայսրությունը, ուզում ենք անընդհատ Օսմանցի դիտվենք, հայ չդիտվենք։ 20-րդ դարի սկզբներին Արևմտյան Հայաստանում եւ Օսմանյան կայսրության հայաշատ քաղաքներում գործում էին հայկական տասնյակ սպորտային ակումբներ, խմբակներ, բազմաթիվ հայկական թիմեր ու անհատ մարզիկներ պարբերաբար հաղթանակներ էին գրանցում ու ռեկորդներ սահմանում տեղական ու միջազգային մրցաշարերում, հաճախ հաջողությամբ ներկայացնելով հենց Թուրքիան։ 1911 թվականին Շավարժ Քրիսյանի նախաձեռնությամբ սկսեց հրատարակվել մարմնամարզ հանդեսը։ Այս հաջողությունների մասին է վկայում Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում բացված ցուցադրությունը, նաև Հայկ Դեմոյանի «Հայկական սպորտը և մարմնակրթությունը Օսմանյան կայսրությունում» պատկերազարդ մենագրությունը։ Գրքի 12 բաժիններից հեղինակն առանձնացնում է սպորտը և ազգայնական մրցակցությունը։ Ասում է, երիտ թուրքերի աչքից չէր կարող վրիպել այս ոլորտում ևս հայերի առաջատար դիրքը։ Նրանք ուշադիր հետևում էին հայ մարզիկների ու ակումբների հաջողություններին։ Հայերի ցեղասպանությունն իրականացրած երիտ թուրքերն իրենց ակումբներն էին բացում ու ստիպում մարզիկներին դառնալ կուսակցության անդամ։ Նպատակը ձևակերպած էր հստակ, մեջբերում եմ, պայքարել փոքրամասնությունների հաջողությունների դեմ։ Թուրքականը հետ էր մնացել հայկականից և հունականից, և ամեն կերպ փորձ էր արվում, որպեսզի թուրքերը առաջնային դիրքեր գրավեն նաև սպորտի ասպարեզում, ինչպես այդպիսիք փորձ արվեց տնտեսության, առևտրի, մշակույթի ասպարեզներում։ Ցուցանմուշների թվում նաև մարզիկ լուսանկարիչ Գրիգոր Ճոլոլյանի ժառանգությունն է, բացառիկ լուսանկարչական հավաքածուն և բնօրինակ նմուշները։ Գրիգոր Ճոլոլյանի մահից հետո ընտանիքը դրանք հանձնել է թանգարանին։ Մահացավ, կդա բոլոր արխիվները, և ուզեցի փոխանցել, որը արժեկավոր են, և իմ մարզիկովս, երբ արժեկավոր նմուշներ ունի կադանք, ցեզի չեն պատկանի, ասկին կպատկանի, ուրեմն պետք է գալիք սերունդները գիտնան և տեսնեն, ինչ պատահեցավ և ինչպես էին իրենց հայրերը և մեծ հայրերը։ Օսմանյան կայսրությունում սկաուտությունը դիտվում էր որպես երկրի հիմքերը սասանող շարժում։ Հենց այս սկաուտներն էին, որ Հայոց ցեղասպանությունից հետո սկսեցին երիտասարդ ծերնդի կրթությամբ ու խնամքով զբաղվել։ Հոմենթմենը, որը հիմնադրվեց 1918 թվականին որպես սկաուտական կազմակերպություն, իր հիմնական խնդիրը համարեց հենց ցեղասպանությունից մազախուրտ եղած որբերի խնամքը իր վրա վերցնելը։ Սկաուտները սկսեցին այդ ընկերային գործը անել, միջոցներ հավաքել որբանոցներում հայ երեխաներին խնամելու համար։ 1915-ին արդեն փակվեցին մարմնամարզական ակումբները, հայ մարզիկներից շատերը մտավորականությանը զուգահեռ դարձան կոտորածի առաջին զոհերը։ Լույս տեսավ հայ սկաուտի բացառիկ համարը՝ Սգապսակ ձոն հայ մարզիկներու հիշատակին ստորագրությամբ։ Տարագրվածներն իրենց հուշերում նշում էին, որ աքսորի ճանապարհին հազվադեպ ուրախություններից էր, երբ Շավարժ Քրիսյանն իրենց ստիպում էր մարզվել։ Լուսինե Ղարիբյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր։